Հոկտեմբերի 9-ից 13-ը Երևանում անցեկացվել երկրաշարժի համակողմանի կառավարումը հարավային Կովկասի խոցելի տարածքներում արդյունավետ պլանավորման, արձագանքման եւ համատեղ գործողությունների միջոցով ծրագրի շրջանակներում իրականացվող լայնամասշտաբ միջազգային հրամանատարաշտաբային ուսումնավարժանքի գործնական փուլը, որը շուրջ 2 տարի տևած բազմափուլ ծրագրի հիմնական միջոցառումն էր։ Ուսումնավարժանքին ներգրավված էին ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության, Հայաստանի Հանրապետության պետական կառույցների, մասնավոր կազմակերպությունների աշխատակիցներ, Հայկական Կարմիր խաչի, Լոռե որոնողափրկարարական թիմի անդամները, միջազգային հումանիտար կազմակերպությունների եւ ծրագրի կոնսորցիումի անդամ երկրների, Վրաստանի, Կիպրոսի, Հունաստանի, Ֆրանսիայի, Մոնտենեգրոյի եւ Հյուսիսային Մակեդոնիայի գործընկեր երկրների միջազգային որոնողափրկարարական բազմանդամ թիմեր, դիտորդներ, միջազգային փորձագետներ, գնահատողների խումբ։ ՀՈՊ 2023 լայնամասշտաբ վարժանքն իր բնույթով եւ ծավալով աննախադեպ էր, որն ամբողջությամբ տեղի է ունենում Հայաստանում։ ՀՈՊ FSX 2023 միջազգային լայնածավալ ուսումնավարժանքի անցկացման նպատակն էր բարելավել Հայաստանի եւ գործընկեր երկրների փրկարարական խմբերի բնակչության պաշտպանության պատրաստվածության եւ արձագանքման կարողությունները, ավերիչ երկրաշարժերին դիմակայելու հարցում։ Ծրագիրը հնարավորություն ընձեռեց գործընկեր երկրների եւ կազմակերպությունների միջազգային թիմերին իրականացնելու քաղաքային որոնողափրկարարական աշխատանքներ բազմազգ միջավայրում, Խանեցնելով միջազգային որոնողափրկարարական խորհրդատվական խմբի ձևաչափին, միաժամանակ ակտիվացնելով նաև ԵՄ բնակչության պաշտպանության մեխանիզմը։ Ծրագրի շրջանակներում տեղի ունեցավ մամուլի ասուլիս, ծրագրի միջազգային համակարգող ղեկավար կազմի եւ ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության պատասխանատու ծառայողների մասնակցությամբ։ Հարգելի գործընկերներ, ողջունում եմ ձեզ։ Ինչպես գիտենք, հոկտեմբերի 9-ից 11-ը Հայաստանում անցեկացվում երկրաշարժի համակողմանի կառավարումը Հարավային Կովկասի խոցելի տարածքներում արդյունավետ պլանավորման, արձագանքման եւ համատեղ գործողությունների միջոցով թեմայով ՀՈՊ 2023 լայնամասշտաբ հրամանատարաշտաբային ուսումնավարժությունը։ Վարժանքի պատրաստման ընթացքը բավական երկար է եղել, 2 տարի տևող ծրագիր է։ Վարժանքի մասնակից երկրները իրենց փրկարարական ներուժով գալիս են մասնակցելու մի վարժանքի, որն ուղղված է երկրաշարժի, ավերիչ երկրաշարժի հետևանքների վերացմանը, եւ այդ աշխատանքները իրականանալու են 36 ժամյա դաշտային վարժանքի ձևաչափով։ Վարժանքի շրջանակներում ներքին գործերի նախարարության փրկարար ծառայությունում, ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության տնօրեն, ներքին գործերի նախարարի տեղակալ, փրկարարական ծառայության գնդապետ Կամո Ցուցունյանն ընդունեց Եվրոպական հանձնաժողովի մարդասիրական օգնության եւ քաղաքացիական պաշտպանության հարցերով գլխավոր վարչության պատվիրակությանը, Ֆրեդերիկ Հարելդի գլխավորությամբ։ Տնօրենն իր երախտագիտությունը հայտնեց ՀՈՊ 2023 ծրագրի կոնսորցիումի պատասխանատուներին եւ ԵՄ պատվիրակության ղեկավարներին մարդասիրական նպատակներով իրականացվող վարժանքի կազմակերպման, Հայաստանը որպես ընդունող երկրի ընտրման, ինչպես նաև գործընթացի բարձր մակարդակով կազմակերպման համար։ Հոկտեմբերի 10-ին ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը հանդիպեց միջազգային հրամանատարաշտաբային ուսումնավարժանքի պատվիրակությունների ղեկավարներին։ Նախարարը բարձր գնահատեց գործընկեր երկրների աշխատանքը վարժանքի կազմակերպման գործում եւ հատուկ շնորհակալություն հայտնեց Եվրոպական հանձնաժողովի մարդասիրական օգնության եւ քաղաքացիական պաշտպանության հարցերով գլխավոր վարչությանը եւ հյուրընկալված երկրների ղեկավարությանը համագործակցության համար։ Վահե Ղազարյանն ընդգծեց, որ ամենօրյա կամավոր պատրաստվածությունն ու բարձր կարգապահությունը փրկարարական աշխատանքի կարևորագույն գործոններից են, որոնց միջոցով հնարավոր է հասնել առավել արդյունավետ գործողությունների իրականացման, մարդկային կյանքերի փրկության գործը դարձնելով գլխավոր նախապայման։ Մենք սկսենք առաջին փուլը բավարարել եւ շարունակենք մեր գործընկերների հետ ընդհանուր աշխատանքը։ Սցենարի կազմման ժամանակ իհարկե վերցվել է առավել վտանգավոր եւ առավել ծանր հնարավոր ազդեցությունը երկրաշարժի, դիտարկվել է Երևանի քաղաքամերձ ամբողջ տարածքը եւ անմիջական հարևանության պարագայում Կոտայքի մարզը։ Այստեղ ամբողջ խնդիրը ոչ թե հետևանքների վերացումն է, այլ մարդկային կյանքերի փրկումը, որովհետեւ 72 ժամյա այն ոսկյա ժամանակը, որը տրված է մարդկային կյանքը փրկելու երկրաշարժի տեղի ունենալու պահից սկսած, չափազանց քիչ է տեղական ուժերի մոբիլիզացման ժամանակ։ Ըստ սցենարի 2023 թվականի հոկտեմբերի 8-ի վաղ առավոտյան Հայաստանը ցնցվել է ավերիչ երկրաշարժից։ Ցնցման ալիքը 8-ից 9 բալ ուժգնությամբ, որի հիպոկենտրոնը գտնվում է մակերևույթից 10 կիլոմետր խորության վրա, առավելապես մեծ ավերածություններ է առաջացրել Կոտայքի մարզում։ Երկրաշարժի պայմանական օջախը գտնվում է Գառնի բնակավայրից 8 կիլոմետր դեպի հյուսիս-արևելք։
Ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության ուժերը, արտակարգ իրավիճակների կառավարման տեղական մարմինը, Երևանի քաղաքապետարանը եւ Կոտայքի մարզի մարզպետարանը ձեռնամուխ են եղել արձագանքման միջոցառումների իրականացմանը։ Կային զգալի ավերածություններ եւ ներքին ուժերը չէին բավարարում ժամանակին օգնություն ցուցաբերել տուժած բոլոր համայնքներին։ Արտաքին գործերի նախարարության միջոցով մարդասիրական օգնության միջազգային կոչ ուղարկվեց եւ ակտիվացվեց բնակչության պաշտպանության եվրոպական մեխանիզմի արտակարգ իրավիճակների արձագանքման համակարգող կենտրոնը։ 24 ժամվա ընթացքում բնակչության պաշտպանության եվրոպական թիմը, ինչպես նաեւ Կիպրոսի, Վրաստանի, Հունաստանի, Ֆրանսիայի, Մոնտենեգրոյի եւ Հյուսիսային Մակեդոնիայի թիմերը օդային եւ ցամաքային փոխադրամիջոցներով ժամանեցին Հայաստան։ Մոտ 300 փրկարարներից բաղկացած որոնողափրկարարական թիմ էր։ Փրկարար ուժերն արտակարգ իրավիճակների կառավարման տեղական մարմնի հետ միասին ժամանող խմբերին դիմավորեցին Բագրատաշենի սահմանային հսկողության անցակետերում եւ Զվարթնոց միջազգային օդանավակայանում, նրանց ուղղորդելով դեպի Կոտայքի մարզի Լուսակերտի գործողությունների կենտրոն։ Team leader of light Cyprus user team that are classified in Sarak team, and we are here for the hope exercise. Team is the user team, and we are here to take part in the rescue part of the exercise. We are here as a part of European Union civil protection mechanism, and after a request of Armenian authorities, we are here to help the local authorities about the search and rescue operations and to save people from this big disaster. Լայնամասշտաբ վարժանքին հետևելու նպատակով Հայաստան էին ժամանել նաև հատուկ VIP հյուրերից բաղկացած պատվիրակություններ։ Վրաստանի ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների ծառայության ղեկավարի գլխավորած պատվիրակությունը, Ֆրանսիայի, Մոնտենեգրոյի, Կիպրոսի, Հունաստանի պատվիրակությունների ղեկավարները եւ արևելյան գործընկերության երկրներում տարերային տեխնացին աղետների կանխարգելում պատրաստվածություն եւ արձագանքում PPRD-3 ծրագրի ղեկավար կազմը։ Քաղաքային որոնողափրկարարական աշխատանքները սկսվեցին տեղի ուժերի հետ համագործակցությամբ։ Կոտայքի մարզի Արգել եւ Արզնի բնակավայրերում վաղ առավոտից մեկնարկեցին աղետի գոտում միջազգային թիմերի ծավալման, որոնողափրկարարական աշխատանքների իրականացման նպատակով հրամանատարաշտաբային հավաքների կազմակերպման աշխատանքները։ Արգել գյուղում տեղակայված գործողությունների ծավալման բազայում 6 քաղաքային որոնողափրկարարական խմբեր ծավալեցին վրաններ եւ աշխատանքներ տարան տեղական արտակարգ իրավիճակների կառավարման մարմինների հետ փրկարարական գործողությունների իրականացման ուղղությամբ։ Մի քանի ժամ աշխատելուց հետո սկսեցին բավականին բոլոր թիմերը սկսեցին բավականին ինտենսիվ շփվել մեկը մյուսի հետ եւ համագործակցել իրենց արժեք դրված խնդիրները կատարելիս։ Կարծում եմ նմանատիպ վարժանքները ի նպաստ են բոլոր մասնակից պետությունների թիմերին։ Արզնի ձորում տեղակայված 3 ուսումնական հրապարակներում միաժամանակ մեկնարկեցին ակտիվ աշխատանքներ։ Փլատակների կառուցատարերի քանդման եւ բացման, կինոլոգիական խմբերի օգնությամբ տուժածների որոնման, ավտոմեքենաներից հիդրավլիկ գործիքների կիրառմամբ տուժածների արգելափակումից դուրսբերման, առաջին օգնության ցուցաբերման ուղղությամբ։ And this kind of exercise is the opportunity for the youth to train its own team outside of the country. And for the hosting country, as it is, it's the opportunity to host the team from abroad and to learn how to function, how to work, how to organize itself to have the best response to the operation. Որոնողափրկարարական աշխատանքներն ուղեկցվեցին անօդաչու թռչող սարքերով անցկացվող հետախուզությամբ։ Այնուհետև վթարված ավտոմեքենան ձորից դուրս բերելու համար աշխատանքներին միացավ Պաշտպանության նախարարության ուղղաթիռը։ Երևանի
Պարագայում մենք բնականաբար երբ խոսում ենք Երևանի մասին, քաջածանոթ է բոլորին, որ Երևանը բավական հագեցված շենքերով եւ խիտ կառուցապատված քաղաք է, ինչը հատուկ է ժամանակակից բոլոր մետրոպոլիաներին, բոլոր մեծ քաղաքներին ու մայրաքաղաքներին։ Պայմանական երկրաշարժից տուժել էին նաև Երևան քաղաքում գտնվող պատմամշակութային հուշարձաններ, Էրեբունի պատմահնագիտական արգելոց թանգարանը եւ Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը։ Փլատակներում մնացած զբոսաշրջիկներին անհրաժեշտ առաջին օգնության ցուցաբերման պարանային աշխատանքների գործում աջակցում էին կամավորական կազմակերպությունները։ Հայկական Կարմիր խաչը, Լոռե կամավորական կազմակերպությունը։ Միաժամանակ փրկարարներն աշխատակիցների օգնությամբ իրականացնում էին թանգարանային նմուշների տարահանման աշխատանքներ։ Խնդիրը հետևյալն է, նախահարկել է խել, որ Էրեբունի թանգարանի նմանատիպ վարժանքի անցկացումը պատահական չէ, որովհետև հայտնի է, որ դեռևս արտական ժամանակաշրջանում Էրեբունի ամրոցում եղել է հզոր երկրաշարժ, ինչը նաև տեսականորեն կարող է կրկնվել որևէ ժամանակափուլում, այդ իսկ պատճառով շատ իսկ կարևոր է, որ թե անձնակազմը, թե աշխատակիցները եւ այցելուները պատրաստ լինեն հավանական բնական աղետին եւ բնական աղետի դեպքում լինեն զգոն եւ կատարեն ըստ կարգի իրենց գործողությունները։ Միևնույն ժամանակ Մարի Իզմիլյանի անվան մտավոր եւ ֆիզիկական խանգարումներ ունեցող երեխաների համար հատուկ դպրոցում երկրաշարժի հետևանքով առաջացել էր հրդեհ։ Երեխաներին եւ անձնակազմին անվտանգ տարհանման եւ հոգեբանական օգնություն ցուցաբերելու համար տեղում աշխատանքներ էին իրականացնում Երևան քաղաքի փրկարարական վարչության ստորաբաժանումները եւ փրկարարծառայության հոգեբանական աջակցության բաժնի ծառայողները։ Իրականացվել է անձնակազմի տարահանում, որի ժամանակ ունեցել ենք 3 երեխայի արգելափակում, 3 երեխաներից մեկին մանկական անձնակազմը ինքնուրույն տարահանել, մյուս երկուսին մեր փրկարարների օգնությամբ տարահանվել են, հանձնվել է իրենց բուժկետին, որի ժամանակ ցուցաբերվել է փրկարարծառայության հոգեբանների կողմից առաջին հոգեբանական աջակցություն, ինչպես նաև Հայկական Կարմիր խաչի հոգեբանական թիմի կողմից ևս ցուցաբերվել է առաջին հոգեբանական աջակցություն։ Մանկական անձնակազմի կողմից հրդեհաշիջման նախնական միջոցներով իրականացվել է հրդեհաշիջում մինչև հիմնական ուժերի ժամանակ։ Վարժանքի ակտիվ գործողությունները շարունակվեցին ողջ գիշեր, նաև Աբովյան եւ Չարենցավան քաղաքներում։ Well, we had international teams from many countries, from Greece, Cyprus, France, Montenegro, North Macedonia, Georgia, and of course the Armenian USAR teams. And it was really important that they cooperated very well with the Armenian stakeholders. The expectations was the Armenian civil protection authorities to be familiar with the Union civil protection mechanism and also the European civil protection mechanism teams
to get to understand what is the situation in Armenia, the special characteristics of the South Caucasus region, in order, in case of a disaster, to be effective for the people of Armenia. Presenting the European University Cyprus, I must say that the final result is, let me say, if I may, perfect, because we had the opportunity to exercise together in a very challenging environment as the one here in Armenia and Yerevan. So we are trying to have more exercises in the future, more joint training in order to learn from each other and support the Armenian people in case of a disaster. Ընդհանուր վարժանքը տևել է 32 ժամ, աշխատել են բոլոր թիմերը, 7 թիմ միասին համատեղ աշխատել են տարբեր տեղամասերում։ Կարևոր ձեռքբերումներից մեկը նա էր, որ թիմերը համատեղ աշխատեցին, համատեղ մեկը մեկին օգնելով, մեկը մյուսին թիկունք լինելով աշխատեցին եւ կարողացան կատարել իրենց առջև դրված խնդիրները։ Վարժանքի ավարտին ուսումնավարժանքի ղեկավար կազմը շնորհավորելով մասնակիցներին եւ կազմակերպիչներին ուսումնավարժանքի բարձր մակարդակով անցկացման կապակցությամբ հանձնեց մասնակցության հավաստագրեր։ OP exercise is one of the full-scale exercise that Commission founded every year under the UCPM, the UCPN program, and the aim is to enhance the preparedness of the host country to respond to any kind of disaster. We saw that full-scale exercises are very complex preparedness activities, but even if complex, they allowed us to exercise in a safe learning environment. This is a key element to be able to deliver in a real emergency an efficient and effective response to any kind of disaster. In general, the HOPE project is a project that tries to strengthen the capacity of Armenian civil defense, civil protection, to cope with disasters like earthquakes in the HOPE project. So our first impressions are really good. It was a great learning opportunity. Everybody, all the local, let's say, participants that we have taken information from, but also our international participants, really enjoyed the overall process. This particular exercise, I think it has reached its most important objective, to strengthen the capacity of the Armenian people, Armenian authorities, to respond to a disaster using international assistance.